Սեպտեմբերի 18-ին Հայաստանի շախմատի ակադեմիայում տեղի ունեցավ Հայաստանի կորպորացիաների շախմատի Grand Prix-ի երկրորդ փուլը։ Մրցաշարին կարող էին մասնակցել Հայաստանում գործունեություն ծավալող և իրավաբանական անձանց պետական ռեգիստրում գրանցված բոլոր իրավաբանական անձին։ Մենք որոշել ենք մասնակցել երկու թիմով։ Գլխավոր թիմի կազմը պատրաստ է, այսպես ասած, արդեն կան խաղացողներ շախմատիստ, որոնք ներկայումս էլ ակտիվ են, զբաղվում են։ Երկրորդ թիմի համար անցկացրել ենք մրցաշարը։ Եվ առաջին 4 լավագույները կընդգրկվեն թիմի կազմը։ Մրցաշարին մասնակցում էր 18 թիմ, որից 2-ը ներկայացնում էին Soft Construct ընկերությունը։ Եթե առաջին թիմի կազմը հայտնի էր մինչև Grand Prix-ի առաջին փուլը, ապա երկրորդ թիմը կազմելու համար անցկացվել է ներքին առաջնություն, որտեղ 24 մասնակիցներից ընտրվել է լավագույն քառյակը։ Բավականին ուժեղ են բոլորը, ես երրորդ տուրն ասա, առաջին տուրում էլ բավականին դժվարությամբ հաղթեցի, այսինքն բոլորն էլ բավականին լավ են խաղում, լավ են պատրաստված ու շատ ուրախալի է, որ մեր ընկերությունում կան մարդիկ, ովքեր այս ձևով սիրում են շախմատ ու զբաղվում են այս սպորտաձևով։ Բացի Soft Construct ընկերությունից մրցաշարում ևս երկուական թիմով ներկայացել էին ՀՀ փաստաբանները, Հայաստանի էլեկտրական ցանցերը և Zigzag ընկերությունը։ Համար պայքարում Grand Prix-ի երկրորդ փուլի հաղթող ճանաչվեց Soft Construct առաջին թիմը, վաստակելով 20.5 միավոր։ Երկրորդ հորիզոնականը զբաղեցրեց ՀՀ փաստաբանների առաջին թիմը 20 միավորով, իսկ բրոնզե մեդալները բաժին հասան 19 միավոր վաստակած Synergy ընկերության թիմին։ Soft Construct երկու թիմը 16 միավորով գրավեց 8-րդ տեղը։ Նախորդ անգամ ավելի քիչ ժամանակ մասնակցել մրցաշարին պատրաստելու համար, դրա համար մենք ոնց որ ասում ասպորտային լեզվով քաղեցինք ներդասերը, պարապեցինք անընդհատ և աշխատանքից հետո և աշխատանքի ընթացքում ձևավորեցինք ավելի մարդկանց թիմ։ Այսօր ամենահաջողը իմ համար ստացվեց, որ 7 պարտիաները հաղթեցի ու օգնեցի թիմին նվաճել առաջին օրը հիմնականը։ Ընդհանուր առմամբ մրցաշարը բաղկացած է 5 փուլից։ Grand Prix-ի հաղթողը կորոշվի 5 մրցաշարերից 3-ում ցույց տված լավագույն արդյունքների համագումարով։ Մրցաշարի 3-րդ փուլը տեղի կունենա հոկտեմբերի 31-ին Հայաստանի շախմատի ակադեմիայում։